Պարոն Տեր Մարգարյան, պետք է խնդրեմ, դուք ասելիք ունեք, խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, հարգելի գործընկերներ, սիրելի նորնորքեցիներ, օրեր առաջ Նոր Նորք վարչական շրջանում տեղի ունեցած սադրանքը եւ դրա հաջորդած գործողությունները դարձան լայն քննարկման առարկա եւ հասան Հայաստանի Հանրապետության թիվ 1 ամբիոն, որտեղ սկսվեց քննարկվել իմ անձը եւ հանուն մանդատի ճամբարից ճամբար թռած նման երևույթներ սկսեցին քննարկել իմ վարքագիծը։ Համոզված եմ, որ դրան հաջորդելու է նաեւ եւ դառնալու է շահարկման առարկա այն, որ ես լինելով Նոր Նորք վարչական շրջանի ղեկավար, խոչընդոտելու եմ դատավարության ընթացքին։ Հետևաբար, պարոն քաղաքապետ, այսօրվանից դադարեցնում եմ իմ լիազորությունները որպես Նոր Նորք վարչական շրջանի ղեկավար։